Հասարակ ժողովուրդը ձեր կողքին ու ձեզ հավատում է։ Իսկ եթե մարդը հույսը, հավատը, սերը կորցնում է, այն մանանեխի հատիկի չափ ասում է հավատք ունեց, հիմա մեր հավատքը այդ մանանեխի հատիկը դուք եք։ Այո, բայց ես մի ձեր արտահայտության մեջ մի բառ չեմ ընդունում, հասարակ ժողովուրդը հասկացությունը ինձ հասկանալի չի։ Ժողովուրդը, եթե հասարակ, ես էլ եմ հասարակ ժողովուրդ։ Ես հասարակ ժողովրդից մեկն եմ, բայց ժողովուրդը հասարակ չի, քաղաքացի, ժողովուրդ, հասարակ բառը իմ կարծիքով ընդհանրապես կապ չունի այդ հասկացությունների հետ։ Ժողովուրդը, մենք ասում ենք, ժողովուրդը բարձրագույն տերա եւ իշխանությունը Հայաստանում։ Ոնց կարա ժողովուրդը Հայաստանում լինի հասարակ։ Հասարակը կարա լինի այն ժողովուրդը, որ ոչ մի բան չի որոշում։ Հայաստանում ամեն ինչ որոշում է ժողովուրդը եւ առաջիկա ընտրություններում էլ ամեն ինչ որոշելու է ժողովուրդը։ Եւ ժողովուրդը ինչ էլ որոշի, մենք այդ որոշման հնազանդ կատարողն ենք։ Պարզապես որ որպես ես, որպես Հայաստանը վերջին 8 տարիներին առաջնորդած անձ, ինձ իրավունք եմ վերապահում նաև ժողովրդի հետ կիսել որոշ գաղափարներ, ինֆորմացիաներ, էմոցիաներ եւ հորդորով, կոչով, խնդրանքով հանդես գալ։ Արամի խնդիրը առաջ բերեմ։